Բրյուսելում այսօր կայացավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երակողմ հանդիպումը։ Բանակցությունները տևել էին 2 ժամ 45 րոպե։ Հայաստանի կառավարությունը հանդիպումից մանրամասներ է հայտնում։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված խորացող հումանիտար ճգնաժամի, երկու երկրների միջև սահմանազատման և սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին, տարածաշրջանային տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրին, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման, ինչպես նաև գերիների, անհետքորացների և այլ հումանիտար խնդիրներին վերաբերող հարցեր, նշված է կառավարության հաղորդագրությունում։ Գերատեսչությունը նշում է, պայմանավորվածություն է ձեռք բերել ակտիվացնել աշխատանքները քննարկված հարցերի կարգավորման ուղղությամբ։ Նշենք, որ Եվրամիության խորհրդի նախագահը դեռ հայտարարությամբ հանդես չի եկել։